Բարև ձեզ սիրելի ընկերներ, ձեր հետ եմ ես Դավիթ ու մենք այսօր կխանք Critical Ops, ոնց որ խոստացել է, հիմա սպասենք մինչև զագրուսկա ռեսուրսը վանի, բայց երևի մոբիզենից հարսս դանդաղանում, միշտ արագ էր անում, վсё, սկսավ, խոսքից վրա կանես, լավ, վсё, բացեց խաղը, ու ես հիմա չուր կտամ ոնց պետք է խաղակ, ոչ թե ոնց պետք է խաղանք, այլ փոքր մինի обзор կարելի ասել, որ ցույց եմ տալի ոնց են խաղում այս խաղնա ու հետագայում կարող խաղանք ես իմ ընկերների հետ ու նկարենք տենց եւ այսօր ընկերոջս հետ վիդեո կհելնի իսկ հիմա սպասենք վխոտ սիստեմը հա այս խաղում եմ վերսիայում չհասցրեցի ասեմ դե գրածա կարաք նայեք որ վերսիայում եմ խաղում ու իմ անունը Armenia Dav ու ես հիմնականում այստեղ եմ խաղում Սպասեք գրեմ Հիմնականում ես գրում եմ Արմենիա ու Արմենիա հիմնականում մի հատիկ է լինում Եթե չի լինի ես կբացեմ ու կոմենտարներում գրեք անպայման որ ես ուզում եմ ձեր հետ խաղամ մենք կոմպլետ jump կամ ինչ-որ վկանտար կամ Facebook իրար կտանք մենք իրար հետ կգրվենք կմտնենք անպայման մենք իրար հետ կխաղանք էդի անպայման որտեվ ես միշտ պատրաստ եմ պատմիչիկների հետ խաղամ, բայց հիմա չկա Արմենիա, ես կբացեմ հատուկ Արմենիա կխաղանք։ Հիմա նայենք տենանք որտեղ քիչ մարդ կա, արեք հենց տեղը խաղանք։ Հիմա մտնենք։ Ստեղ կա երկու ռեժիմ, հիմա ամենաչսիրած աշխարհ, նա ոչ։ Ստեղ կա երկու ռեժիմ, terrorist մեկը միլիցա, ու որ ռեժիմը դուք ուզում եք կարաք մտնեք, բայց որտեղ ամենակիչ մարդ կա, էդի կարաք մտնեք, կամ եթե հավասարը, որը ուզեք։ Всё, 60% Սպասենք, ամենաչսիրածս աշխարհն է։ Ու ոչ միայն Հիմա սպասենք, երևի այսօր ընկերներիս հետ կխաղամ, երևի կարող է 2 սերիա հելի ընկերների հետ, ու կարող է մենք ընկերոջս հետ խաղանք Minecraft, արդեն ուրիշ սերվերում, Выживание կամ էլ հենց այդ սերվերում էլի, ինչ ընտրենք, կարենք ընտրենք, չգիտեմ, terrorist լինի, ոչ Հիմա ստեղով առնում եք զենքեր, դուք կտեսնում եք այդ զենքի վրա ալում է, ես ինչպես միշտ էսի եմ վեկալում, պիստոլետներից էսի։ Всё, սկսեցինք։ Իմ հիշելով ոնց որ սենց էլի խաղ կար, չէ, սրա նման։ Այն ժամանակ հիշում եք, ես դաժե նկարում էի Simdaf էր, թե ինչ էր, տեսմատիկ խաղ կար։ Անես լավ եմ հիշում, որ այդ խաղը նկարում էի, օպա, լաստե մեկը կա։ Չէ։ Ոչ չխփին ինձի։ Դա մարդ չկա։ Так, մի րոպե։ Չեմ հասկանում։ Էսա, Simdaf-ի նման է։ Անդելս են ստեղեր կար։ Օպա, խփին։ Ասում ես իմ ամենասիրած աշխարհն է, որտեղ ես աշխարհը երևի մի քանի անգամ եմ խաղացել ու ոչ թե տեղեր չգիտեմ, իսկ ուրիշ աշխարհներում սա տեղեր չոտքի գիտեմ։ Դեմար գիտեմ որտեղ կարող եմ նստեմ, որ խոսքը ինձ չխփեն, ես իրենց խփեմ։ Լավ, տեսեք ինչ լավ գրաֆիկա արած պիստոլետները, օպա։ Ու մեկ-մեկ պիտի բանին նայենք, արտային նայենք։ Մերոնքական է, հա։ Ես ու ընկերս ենք լավ խաղում, մեզ вообще ոչ մեկ չի կարող որ խփի կամ բանանի, տեսեք, ստեղ չի կարող հելնենք։ Որտեղ մենք վեշն իրար հետ ենք անում, ու եթե մեկին խփում է, միանգամից մենք խփում ենք իրանց։ Էլի խփեց։ Երբ արեք հելնենք, մտնեմ ես իմ սիրած աշխարհը ու всё, ու կշարունակենք խաղանք։ Խաղալը։ Մոռացա ասեմ, ստե կա ֆիլտրներ, որ դուք ինչ ձևի ուզում կարաք, ինչ ձևի ուզում եք կարաք դնեք, ես կդնեմ սա։ Всё։ Մենք ես մտնում եմ այնտեղ, ինչքան քիչ մարդ կա, այնքան լավ, որտեղ որ շատ մարդ անում։ Ինչքան շատ մարդ անում, այնքան շատ կախում է։ Դամար ես կմտնեմ ստեղ։ Ու վերևը եթե ուզում եք մոբիլի զանաչուկի վրա դե գրածա քանի FPS-ը։ Ինչքան FPS-ը իջնում է, այնքան ավելի կախում է։ Բայց դա մենակ այս ժամանակ եմ գրում։ Հիմա 37 FPS-ը։
Շո հելավ FPS-ը։ Սա էլի քիչնի։ Բայց լավ, ոչ եմ։ Ոչինչ։ Հիմա քանք էսի բոլեմենի էս աշխարհը գիտեմ, որտեվ ես ունկերս վեճնի էս աշխարհում ենք խաղում։ Ու էս աշխարհը արդեն անգիր գիտեմ։ Ապա։ Ճապիչը գնում է։ Արեք մտնենք լավ, այս անգամ արեք։ Հա լավ, արեք այն տերորիստը մտնենք։ Всё։ Զենքիր արդեն ընտրած է։ Չհասկացամ։ Победа։ Միանգամից մտած չմտած արդեն բան եղա։ Դու կարաս մտնես ոսկի ռեժիմ наблюдателя ու տես նայես իրենք ոնց են խաղում։ Հեսա նույն խաղանք տես ցույց կտամ ոնց մտնես ռեժիմ наблюдателя։ Այսինքն մտնում ես ընդ որտեղ շատ մարդ կա, ինքը քեզ գցում է միանգամից ռեժիմ наблюдателя։ Опля։ Էս մեկ ենք մենք S1 կամ S1 ենք սրան ասում։ Опа։ Մարդ չեկավ։ Լավ։ Опа, ձախի վրա մարդ կա։ Խփին լավ։ Ըստ էլի կա։ Էլի կարը։ Ռուխի ես կախում, հալա։ Ես չեմ ասում, որ բեսամ տարտակարգ եմ խաղում։ Բայց ես չեմ ասում, որ բեսամ տարտակարգ եմ խաղում, որովհետև այս խաղը ես էլի այդքան ուշ չեմ, այնպես որ արդեն մի օր այս խաղ խաղում եմ ու տենց է խաղալ չսովորեցի, երեկ եմ քաշել, ես ու ընկերս երեկ սկսեցինք խաղալը նոր։ Երեկ սկսեցին խաղալ, ընկերոջս ասացի, ընկերս քաշեց, ես չխաղացի, તો հաջորդ օր ընկերս ասեց քաշել եմ, արի մտնենք խաղանք։ Ու մտնենք ու խաղացինք։ Всё։ Դեսեք headshot գլխից գնաց։ Ու զենքերը կապ չունեն, քո զենքը լավն է, ամենավերջինն է, թե ամենաառաջինն է։ Օպա, սնայպեր էր, չասրեցի տոշկեն դնեմ։ Ոչ, հեսա գամ արդեն 7 րոպե 35 վայրկյան նկարում ենք, հալա մի քիչ այս սերիան մի քիչ ավելի երկար կնկարենք։ Այս խաղը բրծնիմ 7 րոպե էլ կնկարենք։ Այս միջավերջն է, որտեվ դուք էլ կսովորեք էլի, այս տարածքները, հեսա որ իրար հետ է խաղանք ավելի լավ կլինի։ Ու ես չգիտեմ էլի հեռախոսով ոնց կարողանանք անենք։ Հավայ մեր ունքեր։ Փախովանը մեկը կա։ Սա կռսնելու դրան։ Եկավ։ Վախեցել։ Գրսրեց։ Եք հենց դուք կարակում եք քո FPS-ը մի այլ կարգի մնաք իմանայիք իմ FPS-ը ինչքան քիչ է։ Որտեվ որ դու համ նկարում ես անբանես, իմ FPS-ը 15-18, նայեք։ Ու գնալով եմ հիմա կայնում եմ, հելավ։ Քայլում եմ, ընկնում է։ Կարակում եմ, вообще կախում է, 12-ն է իջնում։ Այս կարգի իջնում է էլի սրա FPS-ը։ Այդ FPS-ը լավ է որ գրած է, որովհետեւ դու ջոգում ես էլի որ բան ինչ անես, նույնիսկ ես նոր տեսակ չէ, կարակեցի կախեց։ Ահա։ Հետևից գնացի FPS-ը սնգավ, հետո էլի հելավ։ Պասի, ես նոր իրենց մոտ էի, չհասկացա։ Արա, այս կողմից են գալու սրանք։ Ես սրան պա։ Հենց տենամ ես սրան խփին, ուրեմն ընդ մեկը կա։ Ու կարտայի մեջ մեկ-մեկ երևում է կարմիր տոշիկ, ուրեմն այդ դրանք իրանք են։ Հեսա կան։ Ոչ չկան։ Հեսա կբուցնեն։ Կբուսնեն։ Հայրենս մորթում է։ Միշլով են պաժարիները գնացին, թե չէ։ Խաղալ չէ, արա ուր ես կայն, անտեսի, մերում, հոպ եկավ։ Օպա, ֆու, պապաս ինգերս ուր են։ Ես լավ ինձի կավիր են ստելավ։
Հեսա գլուխս կույտ են։ Մի վարքյանում միշև են նրան Հալով էսի վсё հելավ։ Ինչպես դե մենակ խաղելը շատ դժվար է։ Իրանք քեզ մի անգամից սվաղելու են։ Հեներ։ Աչը։ Էլի խփեցի։ Հեներ։ Այ քու։ Չէ перезаряжать. Всё. Рождение. Էսի լավ բաց զինքեր։ Օպա, ես ինչ կախել։ 15 FPS, 20, 17։ Մեզ 30-ից ավել հələ FPS-ը շիել է։ Այո, գլխից էր, բայց գլխից չէր։ 5 րոպե էլ կնկարենք, ես սերուն 15 րոպե է տևելու, բայց լավ ոչինչ։ Երևի վերջի վիդեոն տեսել եք, խնդրանք։ Նոր եմ էլի գցել, բայց ես խնդրում եմ էլի խնդրանքը արեք։ Եթե ուզում եք, որ լիքը մարդն լինի, թեկուզ որ նայում եք, թեկուզ կարող եք այն կնոպկեն չսեղմեք, որ անդադին ապավիշենյա չկա, որ խոսքի գիտեք ինքը թազա վիդեո կսե, ուղղակի մտեք նայեք։ Ուղղակի կարող պատպիսացա լինեք, բայց լավ կլինի, որ դուք այդ կնոպկեն սեղմեք ու ինձ նայեք։ Օպա, մոտս 16 կյանք է։ Հարավ ես մտիկ կարակում եմ մեռնեմ։ Ու պատրոնը չկա։ Ինչ լավ է։ Գնամ ինձ խփեն։ Չնայած արեք ստե։ Պես։ Սա գրսնել եմ անկապ։ Եթե կարնամ էլ իհարկե։ Իբա իհարկե։ Ինչ ես կար։ Օպա։ Ես ինչ ես կարակում, բայց դու մի ասամ։ Մենթեր։ Լավ սկսանք, հիմա դանակով։ Ես դանակով լավ вообще մի կյանքից մեջ մարդ չեմ խփել։ Հոպա։ Սա դե շարված են լինելու։ Չէ, այս մեկը էս կողմն է։ Այս որ շարված չի լինի։ Հոպ, բլես։ Ստես կողմներ։ Շեմիկ, աչ, արա, սաղ արդեն մոռացել եմ։ Լավ։ Yemek, G7, E8. Если сагну зальнен. Арабеса компостный интимиок. Перевопти. Опалась. Все. Есть ктач анапара. Все. Here's comment. Այո։ Ար չեմ ջոգում մենակ եմ խաղում։ Էլ նայեմ։ Ստես կարակ։ Այո, մենակ։ Չհասկացամ։ Բամտանք։ Հիմա ինչ ոչ մեկի թիվը չեմ կարա մտնեմ։ Իհարկե ոչ։ Լավ, տերորիստ։ 9 րոպե։ Բախակ։ Լավ, ավելով այսքանով վերջացնենք արդեն այս խաղը, որտեվ անհետաքրքիր եղավ։ Ձեր հետ էր Դավիթ, ես այս վիդեոն գցեմ YouTube։ Այսօր երևի հաստատ էլի կտեսնենք։